Նախորդին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 2023-ի առաջին եռամսյակի արդյունքներով Հայաստանը շարունակում է երկնիշ տնտեսական աճի ցուցանիշ ունենալ։ 2022 թվականի արդյունքներով Հայաստանը տնտեսական աճի ցուցանիշներով 4-րդն է աշխարհում։ Հայաստանի Հանրապետության վարչապետի ինքից տնտեսական քաղաքականության խորհրդի 2-րդ նիստի ժամանակ բարձրագոչեց Փաշինյանը, ավելացնելով. Նախորդ տարի մեր երկրում 12.6% տնտեսական աճ է գրանցվել։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանի համոզմամբ սակայն տնտեսական աճի շոշիչ թվերը ուղղակիորեն կապված են ռուս-ուկրաինական պատերազմի հետ։ Համեմատության համար նշում է, որ մեր հարևան Վրաստանը, չլինելով ԵԱՏՄ անդամ և Ռուսաստանի ռազմավարական գործընկեր, նույն այդ գործոնի արդյունքում 2022 թվականին ապահովել է տնտեսական աճի երկնիշ ցուցանիշ։ Հրապարակի հետ զրույցում պատգամավորը բացատրում է տնտեսական աճը ոչ թե ներտնտեսական զարգացումների և տնտեսական պոտենցիալի ավելացման արդյունք է, այլ հիմնականում ժամանակավոր պատահական գործոնի հետևանք։ Բարձր տնտեսական աճը, որը 2022 թվականին արձանագրվել է Հայաստանում, իրական դրա հիմնապաճառները եւ գործոնները, մակրոգործոնները բխում են եւ ածանցվում են ռուս-ուկրաինական պատերազմով ստեղծված իրավիճակից։ Այստեղ մոտ հենց այդ գործոններով շուրջ 2/3 տնտեսական աճի արձանագրվել է այն ոլորտներում, տնտեսության այն ոլորտներում, որտեղ պահանջարկով պայմանավորված, լրացուցիչ պահանջարկով պայմանավորված առաջանցի կաճ է գրանցվել։ Իսկ այդ ոլորտները, նշում է մեր զրուցակիցը, ծառայությունների առևտրի բնակարանաշինության ոլորտներն են։ Բավական լավ թվեր արձանագրելը տնտեսակետը նաև Ռուսաստանից Հայաստան եկող փոխանցումների հետ է կապում, ինչը վերջին մեկ տարվա ընթացքում աճել է 4 անգամ։ Մյուս կարևոր հանգամանքը դրամական փոխանցումներն են, որոնք արձանագրվել են հատկապես Ռուսաստանի Դաշնությունից 4 անգամ աճ, այսպիսի աճեր ընդհանրապես ոչ միայն Հայաստանում, նաև ֆինանսական այսպես պատմության մեջ, համաշխարհային պատմության մեջ դժվար է գտնել, որ մեկ տարում մեկ երկրից, ասենք, դրամական փոխանցումները 4 անգամ ավելանան։ Խոսքը 3.6 միլիարդ դոլարի մասին է։ Տնտեսագետը ընդգծում է, որ լավ ցուցանիշներին զուգահեռ կառավարությունը աղքատության դեմ պայքարի համալիր ծրագրեր չի իրականացրել։ Ավելին, նախորդ տարվա ընթացքում Հայաստանի պետական պարտքը ավելացել է։ Պետական պարտքը ևս ավելացել է 2022 թվականին, հապես ավելացել է նաև պետական պարտքը, և այդ ֆոնին, բարձր տնտեսական աճի ֆոնին, պետք է արձանագրենք, որ մենք չենք ունեցել սոցիալական կամ աղքատության դեմ պայքարի համարժեք ծրագրեր, այսինքն գնաճը էապես ավելին է եղել, քան ուրեմն անապահով խավի եկամուտները։ Ինչ վերաբերում է Փաշինյանի աշխատատեղերի ավելացման ու գործազրկության կրճատման մասին հայտարարություններին, ապա մեր զրուցակիցը պնդում է, այստեղ մանիպուլյացիա կա, քանի որ պատկան գերատեսչությունները այդպես էլ հստակ չեն պատասխանում, թե աշխատատեղերի որ մասն է նոր բացված, որ մասը ստվերից դուրս եկած աշխատատեղ։ Շարունակ օբյեկտիվ են հարցադրումները, որոնք կապված են այս ցուցանիշի հետ, այդպես էլ պատասխան չեն ստանում, թե այդ աշխատատեղերի, գրանցված աշխատատեղերի ավելացման որ մասն են նոր ստեղծված աշխատատեղերը, սա մեկ, և որ մասն է, որ ստվերից դուրս եկած աշխատատեղերն են։ Երկրորդը, այս աննախադեպ աճի մեջ նորից իր առյուծի բաժինը ունենեն ոլորտները, որոնք ապահովել են ժամանակավոր լրացուցիչ աշխատատեղեր։ Սևակ Վարդումյան, Հրապարակ TV։